Ստեփանակերտի համար 10 հիմնական դպրոցը իր հյուրընկալ դռներն է բացել ձեր առջև, որպեսզի ձեր ամառային հանգիստը անցնի հետաքրքիր, բովանդակալից, ձեր առօրյան հագեցած լինի ամենատարբեր միջոցառումներով և որպեսզի դուք կարողանաք հանգիստը զուգորդել նաև հետաքրքիր առօրյայի հետ։ Դպրոցականների համար կազմակերպվող ամենամիաճամբարի մեկնարկն այս տարի կրթության, գիտության և սպորտի նախարարության կողմից հուլիսի 12-ից է տրվել։ 300 դպրոցական հնարավորություն ունի մասնակցելու ամառային հավաքներին։ Ստեփանակերտի համար 10 դպրոցում կազմակերպված Արևիկ ճամբարը կգործի 2 հերթափոխով։ Ամառային ակտիվ այս հանգստին հիմնականում ընդգրկում են 10-ից 14 տարեկան աշակերտներ, որոնց ընտրում և առաջարկում են դպրոցների պատասխանատուները։ Հրկարար ծառայությունն է երեք այցելել մեզ, հետաքրքիր զրույց են ունեցել մեր աշակերտների հետ, արևահարության, օձի խայթոցների, ականների մասին, նաև մանկական տեսչությունն է մեզ հետ համատեղ աշխատում մեր երեխաներին, հետ տարբեր զրույցներ են ունենում, կազմակերպենք նաև էքսկուրսիաներ մեր պատմական հուշարձաններով։ Ճամբարում դպրոցականների համար կազմակերպում են սպորտային և մշակութային միջոցառումներ, մրցույթներ, ինչպես նաև օրվա ընթացքում երեխաներին տրվում է 3 անգամ յասնունդ։ Ճամբարային ծրագրում մեծ տեղ է հատկացված հայրենասիրական ու ազգային ավանդական միջոցառումներին։ Այստեղ երեխաների առողջ ապրելակերպի և ժամանցի համար ունեն սպորտային և երաժշտական ծրագրեր, բացի այդ, ճամբարականները մշակութային միջոցառումների շրջանակներում սովորում են ասմունքել, երգել ու պարել։ Այս բացումը ինձ շատ է դուր եկել, ամենաշատը վերջի երգը Այայի երկիր Արցախ։ Ճամբարում օրերը շատ լավ են անցնում, ինձ այստեղ շատ լավ ընկերներ ունեմ։ Ես ամեն տարի հաճախում եմ ճամբար, ամառը շատ լավ է անցնում ինձ համար։ Այստեղ մենք խաղում ենք, հետ լինում են, երբ որ գնում ենք դահլիճ, այնտեղ համերգներ են կազմակերպում, խաղում ենք սպորտ դահլիճում և ես շատ ուրախ եմ, որ այս ճամբարը կա, այս ճամբարի միջոցով ես կարողացա ձեռք բերել նոր ընկերներ։ Արևիկ մանկապատանեկան ճամբարի առաջին հերթափոխում մայրաքաղաքի տարբեր դպրոցներից ընդգրկված է 150 երեխա։ Դպրոցականների համար մայրաքաղաքում ճամբարների կազմակերպումը կարևոր է երեխաներին փողոցից կտրելու և նրանց համար համապատասխան կրթամշակութային դասերակցական աշխատանքներ կազմակերպելու առումով։ Սա ոլորտի պատասխանատուների համոզմունքն է։ Ընդհանրապես ճամբարը կազմակերպվում է երեխաների դրսևորվելու համար, նրանք ընկերներ են, նոր ընկերներ են ձեռք բերում, նրանց շփումը շատ բուրն է լինում։ Այստեղ կազմակերպվում է Արևիկ ճամբարը և այստեղ երեխաները բոլորը դասերակցում են հայրենասեր, ինչպես տեսակ միջոցառման ժամանակ առաջնային տեղում է ազգային ազգային պարերով, երգերով։ Ճամբարին առաջին հերթափոխում ընդգրկված դպրոցականները հրաժեշտ կտան հուլիսի 21-ին։ Ճամբարականների երկրորդ հերթափոխն ամառային ակտիվ հանգիստը կվայելի սկսած հուլիսի 22-ից մինչև 31-ը։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։